Բարև Firejan, շնորհակալ ենք խաղալ Resident Evil 2 Remake-ը, առաջին սերիան, եթե չեք դիտել, անպայման մտեք նայեք, որ հասկանաք ինչի մասին է խոսքը։ Լեոնի պատմությունն է ամենասկզբից, Resident Evil 4-ի մեջի հայտնի Լեոնը։ Այստեղ էս դանակը նոր իմացա ոնց են օգտագործում, ընդամենը այս կոչերը քանդելու, ճղելու համար է, որ հենա հենց նոր դուռը օրինակ բացեցինք։ Կոմենտներում էլ մեծ մասը գրել էիք, որ այն անվերջ մինիգանը բանը իրոք չարժի վերցնել, երբ որ եսիմ ինչ լինի, որ իրոք չկանամ անցնեմ, այդ վաղ կվերցնեմ, կօգտագործեմ, ասենք բոսի դեմ մեդ կսատկացնենք։ Այս սրանք ինչի համար է, Ձիրիվյանն է դոսկի։ Հենա սենց պահենք, երևի ինչ որ պատուհան բան փակելու համար է, որ շատ չգան վրեքնես։ Հա, ագին պատրոն էլ տվեց, էս ինչ է։ Ապտեշկա սարքելու համար ինչ որ բանը հաստատ։ Եկեք, բայց այս դոսկը կգցեմ այս սրա մեջ, էլի հետո պետք է գա էլի։ Հիմա ասած մոտը ստեղ չի մնա, ինչեւ ինվենտարս մեծացնեմ, կարող է շատ ուշ լինի։ Նա զարժատ ենք անում ու այն ինչ ա վերևը։ Հա, լավ, ինձ թվաց էլի պատրոն մատրոնա։ Բայց չէ ոնց էլ։ Օ, դանակով էլ ալնում գրվել, նայ, պրաբելը սխմում եմ, դանակով սկսում է սենց պաշպանվել, շատ լավ է, գնացինք, դե էտենց ըտենց է, գոնե դանակը եկեք անվերջը վերցնենք, անվերջ դանակ ունեմ, իսկ ես մի դանակը բանա, պչանում է, հեսա, նայք շկալակա տակը, հեսա, բայվոյ նոշ, որը որ չի պչանում ընդամենը, այդքան բան, հեսա, որը նեղ մոմենտին միամիտ ջարդավի չգամ հետ վերցնեմ էլ, մի անգամից մոտս լինի։ Հումա պետքա հասկանանք ես ինչ վիրուսա, ոնց հա տարացվել, ռայցան տուրհել է, ուրոլը ոնց են կերը, գլուխը, իս զիված եստվը, ոյ հուրը սարև, Ոյ! Что? Այն ինչ է անդեղ ընգնում, այս սուր լով որ այս ինչ է կատաղ։ Շատ դաժան կադրեր կա ժողովուրդ։ Օ, հես է, այսի պակելու համար է երևի է Ձիրիվյանն է դոսկեք է, բայց ինչի համար, որ հա դրսից չգան, հա? Ստեղ բանալի է պետք մեզ, որը ծառի տեսքով պետք ալինի ինչ-որ կամ վրեն սիմվոլ լինի ծառի, շատ ժուտքի է, ինչ անեմ, սենց դուս գանք, թե, հա, այսա, սրա համ դուս գալ պետք չի, Ձիրիվյանն է դոսկին է պետք, այսի պակելու համար, ոյ ես կու, ռադդ քաշի, ռադդ քաշի ացում եմ, ոյ քորա, եկավ, այս սրա համար է, էլի, որը սանասունն է չկան անգան, մեր ար, այս ոչխարների համարա, որ պակենք չկան անգան, ինչքան պակպայենք, ենքան կիչ կգան դրսից նրց, բարադյով ասում էին հավակվեք պալիցեսկի ուչաստը եք, ով սաղա մնաց է, բան են է եկել ենք, ոչ մեկ էլ սաղ չի մնաց է, այն այն վերևը վերևը պետք է գնենք, բայց մենք ստեղ լավն եմ նոր էլի, կարող է լուտ մուտ լինի, հես ես ինչ է, կարտեզը, կարտա պերվվը էտաժը, շատ լավն է, կամանդնի պունկտում ենք հենց հիմա, կոմնտը խրանին է, ես էլ բանա պետք են մեծ են կուսաշկեզքից, բալտարեզից, սուշը ճղվես, որո, զոմբի է, այս ինչ է մոտը, աբիձինից, այս ինք են, պատրոն էր հա մոտը, ինչ անում, սատ կասնեմ սրան, դժվար վրեց կա, սոված է էլ անասունը, մերն է իրա երևի, այս դուրը պակա,
Ոյ, որը սաղ ոստիկաններն է։ Ոստիկանական ուչաստըքն է, սաղ վարակվե իրեր սպան, մորդել են, սպանել են։ Հես եզի տղոն։ Հես այս սպասը շուտ վերացնենք, դնենք ըտե։ Չիլնի ես երկու ատ դնել իրար վրա, սմես տրավ։ Այսի դի։ Սյո, էլ չես կարա դու գաս, անասում։ Որ ասում եմ անասում, նրանք ասում են ինչու ես ասում անասում։ Էլի պատրոն։ Լավագոն է պատրոն։ Որ ես ուրս սարևել ես եզին։ Մի ատի շի մերնում, հա։ Լավա, երկու ատից են մերնում, գոնե։ Սա խեսակ ուսումնասիրենք։ Ես ինչ ոստ է կատարվում։ Մի բանով պետքա պակենք, հա։ Հա, այն բան ա պետք։ Վինտերից ա պետք, որ կանանք մտնենք։ Ահու! Մերաց ես դու։ Ես էլ պարոլ ա ուզում։ Բայց պարոլ չունեմ ես մոտը չէ։ Ահը, պատրոն, դրաբավիկի պատրոն, հա։ Հա, դրաբավիկա։ Շատ լավ ա։ Հերպետ է, ինստրուկցիա պա սեյֆու։ Կնոպքին ուժն են աժմած, վապրի ձիլյոն են պարյատք են, աժավ նի պրավիլնու կնոպքով վիվիկլուչցև սել ամպշկի։ Ես ինչա։ Բերեն ասնոսնի սեյֆ։ Տեղ չունեմ բայց արդեն մոտս։ Ես իլավ ես նետ մեստը դիլասն արժինի։ Ինչ-որ մի բանի տեղը չեն կարա։ Նի բալշոյ պերենոսնի սեյվ։ Այսինքեն մոտս տեղա բացվելու, հա, որ վերցնեմ, ճիշտ եմ հասկանում։ Ես պարոլնը պետքա գտնենք մի հատ, չգիտեմ որ տեղից, բայց փորձենք գտնենք։ Այսա։ Այսի բա ոնց վերցնեմ։ Նետ մեստը դիլասն արժինի։ Չենք կարա ես իսենց գցենք վիբրսից կամ իսպոլզվեց։ Հենա, իսպոլզվեց արենք, եսի վերցնենք։ Ատկրեց նարժենի է, լուբոյ պրիտմետ մոժնա ասմոտեց սրազնըղ ուգլով, եսի հասկ գիտենք, հիմա եսի իզուչից, ինչ կարանք սրանով անենք, space. Հա, ինչ։ Բերենոսնի սև, պարոլը պետք է հավակյամ, հան այսից է պրախոտ պատ ձեմլու։ Իս ոնց պետք է անենք։ Հա պետք է հաջորդականությունը պայենք։ Հիշենք որը որն է, հա, ու հաջորդականությունը պայենք, բացենք։ Լավ, եսի հետո։ Հիմա մեկա մեզ ինչ-որ տնց սեյվ պետ չի, փոքր տեղ ունենք էլ որ։ Մեր զադանյան իմա պրախոտ գտնելն է, ես ինչա, կրասն է, տրավա։ Էլի տեղ չունեմ, ռաստուշև գարախ, նիվազմոժնի իսպոլզվեց վտակոն վիծ է։ Լուտի համար է, էլի։ Բայց ես ինչ սպրեից մեկը երևի պետք է պահե ընդեղ։ Տեղ չունեմ, կամ ես սեյֆը կանանք օգտագործենք մի ձև բացենք, մեջը պահենք, բայց փոքր սեյֆը խելքս չի կտրում մի տեսակի։ Ոնց կարա փոքր սեյֆ լինի էլ, այդ ինչ պահա, որ ես չեմ կամ ուջուր բանի մեջ ոնց կարաս ասենք, ասենց մաքսիմում բանալի բան ինչ-որ կանաս պահ էստեղ։ Նի բալչոյ պերինասնոյ սեյֆ, սյուժետնի պրիդմետ, բանալի բանի համար է էլի, ասենց երևի պետք է փորձես կնոպկեքը էնա, բռնցնես որը որնա։ Եսի վերևինն է։ Ես, նայ, մեկ, երկու, պետք է դիրքերը հասկանանք որը որնա։ Մեկ, երկու, երեք, եսի չորսնա, մեկ, երկու, երեք, չորս, երևի սենց պետք է հերթով գնանք։ Հինք, վեց,
Այս երկ չէ, բասի 1, 2, 3, չէ բայ, այս մեկն էր, 1, 2, 3, 4, ամի հատը սխալվեցի, 1, 2, 3, 4, այս երկ 5, 1, 2, 3, 4, 5, վախարա, 6, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, բացեցինք, և զապչես, կակայտը նիպալ չայա ձետալ, ինչ հա, որ իրանիս ներկայաստում, ես ինչի զապչեցը, կնով կատ կլավատուրը կակովտը կամպյուտրնվը տերմինալը, նա նի նիչիվոն ինապիսնը, կոմպի բանա, կեյքապա ինչ-որ, որ կարանք դնենք, սխմենք, չգիտեմ որտեղ մեզ պետք է գա, բայց, վատ չի, օպա, բանալիք թանք, էլի տեղ չունեմ, այ քեզ բան, ես ի՞նչ խայտառակությունը, պրիտոմ ես ոչ մի ավել բան չեմ վերցրել այսքան ժամանակ դեռ, սրանք աբիձին ես բան չի լնում, չէ, պետքա մի բանը կցեմ արդեն, սպրեերից մեկը երևի կցենք, սպրեը որտև հետո է կարանք սարքենք, ուրիշ տարբերակ չունեմ, ես բանալին չեմ կարը թողեմ, ne voiescu Что за? Ура, ара, это ворде а. Նա լիշքան բաներ է տալի, որ տեղ չունեմ, պորախ, նա այ տեղ չունեմ. Նենց էլ չի, էլի եմ կրկնում, որ ես ավել բաներ եմ վերցրել, հասկանում եք? Դանակը նա մենակ, որ անվերջ եմ վերցրել, դել խաղը հենց ինքն է տալի դանակ, այսինքն ես սովորական դանակը փոխարինել եմ անվերջ դանակով, որ չջարդվի, որակով դանակ, ասացս են է, ես ավել բանը չեմ վերցրել. Որը բանն է, Մարվինն են առաջի հարգի, որ Վարի երգինաց, եսում է շատ շտա պարի միատ առաջի, ոո, սումկա, լավը տեսը, մեծաց սավ են ինվենտարը, սկաքրաս, մատ վերցն է մետրենք նոր, սի չորս դզեց, սի չի տիրի, ինչ, դանակով, չէ դժվար, սպասի, ինչ-որ մի բան պետք է սրա համար, Հանի մեն այսա պատրան էլի, ահագին է պատրան տվեց, մալադեց, հեսա աշկից լավ ուժեղ բոյա գնալու ստեղ, են որտեղ էր նոր որ բանկար, այս պետներ չէ, մեկ ես տեմ մի բանկար, հեսա, բորխ, պատրան սարկելու համար, այմա գնացինք, լավ Հանգեց ասում է շուտ արի բանկա, որ դու ամպեմըն պետքա տեսնես, սներքև է սանասումն է ուտում սրան, սպանենք սրան, նայ որ չկպա, շատ լավա, ստիս շիլնում մա թարնել ենքոմ, էլի կարա հինա, ես մեկ, վայք ու ծուր խպեցի, Հե, ինձ է նայմ, նայ, սկացին է, հարը հենց տակսը, թարսի պես, սենց կգինենք մենք, ես ինչ դուրա բա, ուր ես սոր է, որա սիրտը սկանգնեց, ոյքու, Նավա երկու պադրոնով մերնում են, որ որիս ոնց անգանքարը,
Ուրեմն չի մերը։ Արստե դանակով եմ մորթելու քեզ։ Մերի։ Էս ինչա։ Ինչ որ մի բան պետք է դնենք ստեղ, հա, որ էսի կանանք շարժենք։ Էսի բա։ Շատ չբերեցինք եսկում։ Որելի եք ավեսի։ Արստե։ Հոպ, մերի։ Դանակը սարը։ Չի մերը, չի մերը։ Ալ։ Արդ մերի այ անասում։ Երի, էնը չի մերը։ Չյորդ։ Մերը այդ ավարեցավ։ Դանակս գնաց, հավ, սյո։ Հա չեն ավ, վերցրինք հետ։ Կրասնենք նիգը։ Ստարը պատրտեք նիգը։ Սյուժետն է իրացմա, պետքա վերցնենք։ Սիվոց աստվը։ Եսի բա ինչի բերենք է, որ ես սում ձեներն է գալի։ Ելի տավար կա։ Սպաս եսի ընդեղ անցնելու համար է աշկիս։ Ոյ ես կու եսի չի մերը, որ այլի։ Որը չի մերը։ Մերը էլ է։ Ոնց կարաս դու չը մերնես։ Աշկիս այստեղ եսի անցնելու համար է, լու միքի մի թեթև ես կոմ բերեմ։ Ու այստեղ այն ինչ-որ բան պետք դնել։ Բայց ինչ դնեմ, գիրք, դժվար գիրք է լինի դնել։ Ու պետքա փորձենք այդ վերևի մասով անցնենք։ Ոնց ժարթվեց էսի։ Իսկ ստեղ փակ ա սախ։ Հա, սրա բանալին ունեմ, չէ ես։ Բիբլիոթեկա։ Մա չփորձեմ, բայց անցնեմ այդ վերևը նոր։ Հյուսասիելի զարտնել է այս տավարիցավը։ Ուստեղը չենք եղե։ Սրա պարոնն են սա կգտնենք։ Թապ դոսիե։ Ա, ճիշտ է, դոսիեի մեջ կար, չէ։ Նա բալեսեսկի ուչեստը կապուչենիե բլոկնոտ աֆիցերը։ Էս չի։ Հեսա 3 հատ մեդալիոն պետք է ալնի։ Բացի դրանից էլ ընդեղ մի հատ էլ թուղթ ունենք, չէ՞։ Որ սաղմեն չգրած էր ոնց որ։ Աչոտ բլոկնոտ աֆիցերը։ Հեսա։ Հեսա։ Ձուկ, կարիչ, կուժ։ Ձուկ, կարիչ, կուժ։ Հեսա ձուկ, կարիչ, կուժը ուր է, հեսա կուժ, պատվերձից, մեդալյոնը տվեց, ու տեղ չունեմ, նայ, իզիված եստվայա եսի, ժողովուրդ, ոնց կարա սենց բանը լնի, լավ կարանք թողենք ստեղ հենց տեղ բացվի մոտս կան վերցնեմ, քարտեզը կթանք երկրորդ հարգի, Ես ինչ է, պորխ է էլի, չեն կրա երկու հատ ստե աբիձինից, ու 25 հատ պատրոն երկու հատ պորխով, մոլոդեց, ես կարանք կցենք զապաս մոտնես ունենանք հետո, ես մեդալյոնը չմորանանք վերցնենք, բիբլիոթեկայի կողքը, նոժ ունի, բայց մեզ նոժ պետք չի, մենք արդեն անվերջ նոժ ունենք, այս սրա համար է ասում, որ գոնե նոժը արժի անվերջ դնել, որ երբ պետք լինի ման չգանք էլի նեղ մոմենտին ստեղից հիմա կարանք անցնենք թե չէ չի թողում նայ անցնեմ չգիտեմ խի չի թողում լավ ես դուրը փակեր չէ թե չէ բացա հա ստեղից ենք եկել լավ ստեղից ենք եկել Այստեղ էլ ջարդվեց Իսկ են ինչ չենք կարա, բրդելով չէ չենք կարա Ուզենք էլ չենք կարա, այդի բերենք ստեղ Լավ
Քարտեզով կարանք նայենք էլի։ Մետ ուզում եմ ես գնամ այն գլխավոր մուտքի մոտ մի ձև, որ ինվենտարս մի քիչ ազատ եմ, որ գամ ես սրանք վերցնեմ հանգիստ ես մեդալիոնը բանը։ Տանենք այդ մեդալիոնը, դնենք դուրը բացենք։ Այս դռները բացի, բացա, հա, այստեղ մտել էինք։ Բացել էինք արդեն։ Հեսա, հեսա արյուծի մեդալիոնն է, որը կարանք հեսա ունենանք։ Սպասի, իշնեմ մի հատ մոտս տեղ ազատամ գամ։ Ես ինչ եղավ։ Հա։ Ո՞տ գիա։ Սյուդա։ Նայ, կամերաներով։ Սովա։ Դա։ Знал, что она справится. Բան նոր օղջիկն է։ Да. Это Клэр. Мы Клэрна вместе. Попадёшь туда через второй этаж на восток. Понял. Спасибо, лейтенант. Մերսի, լեյտենանտ ջան։ Վաստոկ, Կլերը ուրեմն սաղ է մնաց է։ Սպասի, մոտեցս էլ էս ինչ ավելնորդ բան կա կցմստե։ Այսքան պատրոն օրինակ հիմա մեզ պետք չի։ Ստեկցենք, գիրքը չգիտեմ հիմա մեզ պետքա թե չէ։ Այս սրանք էլ, այս դրաբավիկն էլ տեղ ավել լավ է բացեմ, ընկեր, ներվայնանում եմ արդեն։ Ընդհանրապես տեղ չունենք, մտ լիչեպնի սպրեյը թոմնա, բանալին թոմնա, գլուչատ գլադովկա, էսի արդեն մեզ պետք չի, չէ՞, նայ, բժիշկա դրած, այսինքն արդեն բացել ենք, մեզ անիմաս պետք չի տեղ զբաղացնենք։ Ահա, այմա հանգիստ գնանք այդ մեդալիոնը, բանը վերցնենք, թե չէ տեղ չկար։ Հեսա, վերջումը պետքա բերենք ստեղ դնենք այդ մեդալիոնները, էսի աշխատացնենք։ Հեսա, էս արյուծի մեդալիոնն է վերցնենք։ Ահա, մատ բասին այնք էլ հենց հիմա։ Ինվենտար, էսի բլոկնոտ աֆիցերը։ Հեսա, էսի արյուծն է, արյուծ, էս ցողունը ու արծիվ։ Գնաց, արյուծ, էս արյուծն է, չէ։ Արյուծ, հեսա, ցողունը ուրա, հեսա ու արծիվը։ Էս արծիվներ, հա։ Ահա, արյուծի մեդալիոնը տվեց։ Էս արյուծին է, հեսա գնամ բանին էլ բերեմ, մի անգամից դնեմ, մնում այն մյուսը գտնենք։ Որտեղ է։ Էս դուրներ։ Հա։ Չէ, ստեղ չենք եղել։ Սի ապտեշկի համար է, այսին ինչ է։ Ուծեվածից էլ բագորը դու այն ինչ ա ներսը։ Սեյֆ է։ Հա, սենց ոն շոգ ենք, ոս ձենից է լսվում, ոչ ման։ Ի, բացվավ։ Չէ։ Լավ, էսի հետո։ Ստեմ միտե գիրած մելած կլնի երևի։ Այսի կարանք բացանք սրանով։ Ես լրիվ ուրիշ կողմ եկանք։ Սպասի, լավ, ստե չեմ ուզում գամել ես։ Ձեները ազդվա վրես։ Այն մյուս կողմն է դուրը, հենա, այն մի դուրը պետք է մտնենք։ Կարևորը ստե հիշենք, որ դուրը ունենք բացած։ Չեմ ուզում այն մեդալիոնի տեղը կորցնեմ, էլի։ Կակրած այսքան տեղ բացեցինք ինվենտարում։ Սա այդ մեդալիոնը բերեմ դնեմ ստեղ, թողը դել տեղ չզբաղացնի։ Հեսա։ Վերևներ, չէ՞, թե ստեղ էր։ Հեսա։ Մեդալիոնը խնդրում եմ։ Ահա, այս երկու մեդալիոնները հեսա տանենք դնենք, թող էսել տեղ չզբաղացնի ու նոր գնանք այն մեր ուզած տեղը։ Հենց հիմա դնենք։ Լայքերը մի մոռացեք, ժողովուրդ ջան, տարածեք վիդեոն, դիտեք առաջին սերիայից, որ հետարքիր լինի։ Ուրեմն, այս երկու մեդալիոնները դրեցինք, այն մեկն էլ այն մյուս կողմն է, էլի երևի։ Հենա։ Նայց ձե տրի մեդալիոնը։ Դա, նո պրախոտ իշո նյատ կրը։ Ահա, այն պրախոտնա, բացվելու ներքևով որ գնանք։ Մնաց երորդ մեդալիոնը, հետ էլ երևի վերևի այդ մյուս սենյակում է, որ նոր բացեցինք։ Գնացինք երրորդ մեդալիոնը գտնելու։ Կարավորը պարոլը ունենք, հասրել այն ավիցերը տա։
Всё, мы танк. Ինչ անենք, վերցնենք էս բանը, թե լավ մեկ ասենց հետ են գալ, հիմա հալը մեզ պետ չի։ Ոյ քորես ես ձեն իրա, որը ուրես սորև։ Սամելը տեկա, որը շենքի վրա գմպած։ Իսի վոց ես թվը։ Իս ինչ տեղը, ես ինչա։ Կարտը դոստուպ ես մենց հաստատ պետքա Սի պրոստը մագազին Ես ինչ պետքա ստե դնենք արա Լևեր ռուկա ստատույի Իսպոլ զվեց Մի բան պտի դրվի ձերի մեջ Բան էլ է սրանեց նույն, ինչ-որ այս ենց բան պետք է ճանենք, բերենք դնենք այս մյուս ձերը վրա, որ բացվի Այս ինձ սունդուկը չի բացվում, ա լավ, այսի հելը հիշենք, այսի կարող է բացվում, ա ժարդվում, ա չէ Սենց էինք եկե Բացվում այս դուրը այո Ուրը սարև սամալոտ չեր, վերտալոտ էր եկավ ուղիղ շենքի մեջ Հենց նոր Իզիված ես թվը, արա հլստե Բա ինչ անենք Էյ Լիոն Ահը Клэр, секунду, я спущусь. Хорошо. Клэр, на. Ура, я сапой телюэн. Клэр, как же я тебе рад. Ты как? Просто этот вертолет... Да не, я цел. В этих милых карманах случайно нет ключа? А, увы, нет. Но... Ты-то как? Лава цога мнаце. Ну, типа, выживаю. Круто. Да. Брата нашла? Не, нет. Клэр, не сдавайся. Мы отыщем его. Ура, таракец! Издеваться с твоя! Черт. Сейчас набегут. Да. Несакагана сма. Ужин стынет. Эй, канара, шухуры врай санна суннере. Не волнуйся за меня. О себе подумай. Клэр, уходи. Быстро. Эй, давай выживем. Вместе. Ари, ирарет сагманэнг. Гоятэвэнг. Масран сэйрэ пэпти анэцви. Есть проблема. Тут повст... Айси верчапэс ктэн. Тут зомби. Ма... Патрон. Марвин, прием. Марвин! Марвин Артен Мэра Лашкис. Лесис Бацэнк. Издеваться с твоим. Во еску пене монетцы. Ах ты тварь. Мэрар? Чё мэрар? Рес Артен Ирек Хатецек мэрнум. Այսի պակ ենք երևիս դե Պակ ենք չգան ես կոմից Որես են նույն տեղնա Լա այս մարդուն էր հալալ սաղ ինվորմացիաները եսի տվեց էլի Սի բացեցինք մտանք էլի շենք Մլավա մոտս ագին բաներ ավելացել արդեն Այս լուսներ չէ, մորացել էի, ավելավա միանցրես թողենք, ես հետևը անասունք արա Քարտեզ ուրեր
Запасной выход. Ստեղից նոր եկանք, հա? Հիմա ուրեմն նայեց է տրի մեդալյոնը, մեդալյոն պալուչինը, հա, այն երրորդ մեդալյոնը պետք է գտնենք, ճիշտ է։ Բայց որտեղից գտնեմ։ Ոյ ես քու դերն եմ անեց է։ Հենց նոր է ստեղից եկա, մարդ չկար։ Հեսա, հեսա կարանք բացենք արդեն։ Ոյկու Երկու հատ չես մեռնում Մեռի արա Որ ես անասուն ես ջարդելու է Ես պրավլես Արա իրեք հատեցը չի մեռնում արդեն Պատրոնն է մոտը Հա Տասատ պատրոն Ես ինչ է Սվետավայա գրանատը Վզյայց նա եզգատովկու Ոնց ենք օգտագործում Space Դա ապանեցել նա առուժ է Space 1 խոսքի հա Վայքու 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 Չի մերը նայ Գնելով դժվարանում են Ես ինչ է պորըղ Գնալով դժվանում է ես անասումն է ինձ սպանել է Ո, ես են բանը կթանք Են որ վերևը մատ տեղ կար չենք կարը մտնենք Ես ինչ է Վիսակա կաչեստվենի պորըղ Բայց էլի տեղ չունեմ, արա, իս զիված ես դրաբավիկի պադրոնը սարկում է Վիսակա կաչեստվենի ովել Ես ինչ է Էլեկտրիչսկի ձետալ Արա ես են պրետախրանեց էլը չի Եսի վերցնենք օգտագործենք են վերևը Բայց մի բան պետք է գցեմ որ օգտագործեմ Արա ես ինչքան վատ է ես բանը սարկած Կարտաշկաֆը սարուժեմ Եսի Վինչեստերն է Հենց հեսա Վինչեստեր գտնենք Ես կարանք օգտագործենք արդեն Սպրեյն էլ ապսոսում եմ գցեմ, ոչ մի բանը գցելու բան չի է ախր որ գցեմ Ենձ մակսիմում են Սվետավայա գրանատան գցեմ Հա ես ա, պրետախրանեց էլի համար տեղ ունենք ստե Գոնավ գարնայի վերցնեի հենց հիմա դնեի, ես սրանք է ապսոս Շատ ապսոս է Տեղ չունեմ, նայ, հիմա մի բան պետք է ջնջեմ, որ կանամ պրետախրանեցելը վերցնեմ, բերեմ դնեմ, գոնը պրետախրանեցելը ձեռս լներ, բերեի դնեի նոր ենի վերցնեի չկորեր, հիմա ստիպված պետք է ստե մի բան զողողության գնենք, օրինակի համար, չգիտեմ, սպրեյը օրինակ շուշուտ ենք գտնում, կարանք մա տո օգտագործենք Ես ես, պրետախրանեցելը մի հատ վերցնեմ, դնեմ ընդե Ես սրանք էլ կհավակենք, հեսա ապծեշկա կսարկենք Թողում եմ հլը որ Լեսի դնենք Ահը Կակրաս, մտնում ենք էտ մեջ տեղը, հեսա մոտս տեղ կբացվի Բասի վերցնեմ մի անգամըց էտ Ռասենյան Ահա Հատել են վերևը կա ապծիշկա կսարկենք Ախ լեոն լեոն Մտ սախրանինյա եք եք անենք էլի Ահա Հիմա եսի կարանք են վերևը օգտագործենք Ես հիշում ենք Ել ինչ ես դրաբավիկի պադրոնները հիմա մեզ ընդհանրապես պետք չի Ես Սվետավայա գրանատանը կարանք պահենք հլը, որ դժվար թե պետ գա Սնս տեղ բացենք ու գնենք էտ վերևի տեղը անցնենք, կարող է հենց տեղը այդ մյուս մեդալյոնի բանը Ու ես դուրը բաշի, եկեք բացենք հլը, ես նույն բանալի ով էր Ստեղ չենք եղե Ոյքու Ուր արա Ած արձիրաված պրիտմտի
Ура, переместить подтвердить. Первое задание для навычка. Эсинча. Или кодаузум. Welcome, Леон! Войеску! Эсинч! Норуцунер! Фу! Мега хдажан хага хагамет не сашкис. Дунчики дес Леонова. Те Леонница нунда не ере, едеви. Верчи оре. Стетен стонахан дуцу не ере. У нор вари агинаци аманинч. Че сме раре? Сейф касте ми атели. Е сейфа бацеле ми ателе кахантрем коммент нем гирек. Еле сейф ере парор не ребан. Որտեղ էց կարամ գտնեմ Ես ինչա պորը Սվոնշու տեղա որ այս մեկը Պորը պատրոնի լիա պիստալետը Հա ձևերն է սովորացնում որը ոնց կարանք սարքենք Սուր է կանք Են խալածելնիքով տեղս թե արանք էր չէ ոնց որ են որ ազոտ էր պչում ինչ էր լինում Այստեմ իր տեպը դելներ, ուստը չեմ էղ է դաժը Սապասնենք լավիշի, ես էլ ենք լավիշի տեղնա, հեսա Հեսա, այստե որ ավելասնենք, անանք դնենք Ենք լավիշը մոտը շի, ա, մոտը շի Կցեցի են բանի մեզ, չէ Սյո լավ սրա տեղն է իմացանք, Սպասի 203 հավակենք միատ Հա չունենք 203 Լթարսի նման նա 203-ը չկա Նա իստե ամեն տեղ 102 103 Ինչ ասես կա ստեղ մեզ պետքական 106-ը կարանք անենք ես սիա տալի Պատրոն 109-ը Ես են կարտան չի հեսը Շատ լավա Դրաբավիկի պատրոնը տալի ու դրաբավիկ Դզեց Վերջապես մենք արդեն դրաբավիկ էլ ունենք իրա պատրոններով Ահը Ու կգանք հեսա Մեկը եկավ հա Հուրը սարև է սովա Հեսա Մերար Տովորիցավ Սյո, սրա տեղն է իմացանք, ենք լավիշը կբերենք եսակը դնենք տեղ Որ կանանք թվերը հավակենք Ու եվս մեկ լավիշը մեզ պետ գալու Հավակելու համար Ոյ ես քոր ես ում ձենինը Ենք լավիշը ցեսը Սախրանինյա Սյո, ժողովուրդ ջան, այս օր այսքանով ավարտենք Սլույսը ստե միացնեմ Հեսա վերստակը, հա ոնց որ, չէ Թե հա Հեսա կնայենք, լավ արդեն, հաջորդ սերիային Այս օր այսքանը լայքերը դրեք, բաժանորդագրվեք ու կոմենտներում կխնդրեմ խորհուրդներ տաք այդ կոդերի պահը ոնց անենք Այս օր այսքանը